Բարև ձեզ, սիրելի ընկերներ, Նարինե Կիրակոսյանի YouTube-յան աշխարհը, ալիքի հետևողներ, ես տվյալ դեպքում ոչ թե պարզապես աղբահորը քրքրող բոմժ եմ նկարում, սնած ինքը բոմժ չի էլի, ինքը տուն ունի նույնիսկ, ես Դիլիջանում եմ հիմա, Դիլիջանում հայտնի իներ, մենակ ես ինձ փոքր հասակից իրեն հիշում եմ, իր իսկական անունը ոչ մեկին այսպես հայտնի չի, բոլորը ասում են Կուկուշկա, և ինքը ասենք բանա, այդ աղբահորերը միշտ դրանով էր ապրում, ու դրանով էլ ապրում է ի միջայլոց, ես արդեն տասնյակ տարիներ, տեսնում եք ինչ անում, որ շների խումբելուն են, այ էրում էրում մաշունիքը, տեսնում եք, մեկը չի, բայց շատ են, ու այդպես հորդելի մարդում է, ինչն այլ է դարքիր ասենք անցողները, բան էրը միս բոլորը նայում են, որ սկին էրը ասենք, կան բանի մեջ ու անթատ, դարքիր վենոմենալ բանա, ասենք առողջություն է, առողջության խնդիրի մարդ կա, ասենք առողջ ապրելակերպով ապրում ամբողջ կյանքը ու բան էլի եսպես մեկել ինչ-որ խնդրից մի անգամից բան ալում, իսկ ես կինը ամթատ աղբի բանի մեջ ու ողջ առողջ են էլ իրա շների ողմակնա հեռվում, տեսնում եք, պարկած սպասում են իրանցեր ինչ-որ բան պայհանի, հենց հետաքրքիր այլի մարդը ու շները իրար հետ, ոնց են համակերպ են աշները հետան, ինսը տեսեք, սե լինքը, ուրա ոպ սկեց, այնը, այդպես, ինչ ասեմ, իրա էլ իր կյանքնա, իր ապրուստը, ես էլ մեր իմ սիրելի հողոցը, որ հրաշկա ուղակի, ուղակի հետո հավեր, որ հայտնում ես եսպես անապատաս բազվայրերում, նոր ես հասկանում, թե ինչ հրաշկա էլ, ինչ հարստություն է, բնություն է, ինչ առավելություն, որ արդնանում ես մակուր ոթե շնչում, ես մեզ ծիտիկների ծլվլոցը, չգիտեմ, նման կանաչ փողոցով ամեն օր գնում ես դասի դպրոց, ես կողքում էլ իմպուլս գործարանն է, որը վաղուց արդեն գործարան, չի տես, շենքը կա, կորպուսները կան, բայց ոչ գործարան կա, ոչ էլ արտադրություն, ժամանակին այստեղ հազարավոր մարդիկ էին աշխատում և այլասել ամբողջ Դիլիջանը ապրում էր, քաղաքը նոր է արթնացել, հրամար առավոտ է, չնայած այստեղ կեսօրին ու հետ միջօրեին էլ առանձնապես շարժ չկա, այս ջրհողեր հատվածում ենք, ժամանակին այստեղ եղել են գոլտնտեսային վարելահողեր, հետագայն որ գործարանը կառուցվել է, անցյալ տարի 60-ականների սկզբին գործարկվել, այստեղ նաև բնակելի թաղամաս է ստեղցվել, որ հենց այդպես է կոչվել է, ջեր հողեր, այսինքն բառացի ջերովի հողեր, այնտեղում որտեղ տանում է ճանապարհը, այնքում կաղնի խաչ թաղամասն է, կաղնի խաչ երկակի է բանում, ասենք կամ կաղնումոտ դրված խաչ կամ կանգնած խաչ, այնտեղ խաչեր անտառում իսկապես կան, ես դրանց մոտ եղել եմ, նկարները կան, որպես լինի մի օր գնալ ցույցեր կտամ, ռեյս էի ուզում ասել, ճիշտ ասած Կուկուշկան կամ Կուկլիկ էինք մեկ-մեկ էլ ասում, Կուկուշկան էր առիթը, որ սկսեցի նկարել, լավ եղեք, որքան դա հնարավոր է մեր ես անհասկանալի պայմաններում և իրավիճակում, առայժմ։